Այս հարցում մեր դիրքորոշումը մշտապես նույնն է, մենք կարծում ենք, որ խաղաղությունը, որ հաստատված է, իհարկե հետագա ինստիտուցիոնալացման կարիք ունի ակնհայտորեն, խաղաղությունը կա, մենք դրա պտուղները վայելում ենք եւ միևնույն ժամանակ մենք հասկանում ենք, որ այս խաղաղությունը նոր է, խնամքի կարիք ունի, հոգատարության կարիք ունի, կամ բազմաթիվ հարցեր, որոնք լուծվել են, ընդհանուր մինչև Ադրբեջանի տարածքով հայկական բեռների, Հայաստան նախատեսված բեռների ուրեմն տարանցումը կամ նույն երկկողմ առևտուրը, որ արդեն կա եւ որը կարծում ենք, որ կզարգանա, ցավոք սրտի եւ հասկանալիորեն բոլոր հարցերը չեն, որ լուծված են եւ ձեր նշածը իհարկե այդ հարցերից ամենազգայունն է թերևս մեր հասարակության համար։ Այո, ցավոք սրտի դեռ Բաքվում կան գերիներ, կան պահվող անձինք եւ կարծում ենք մեր դիրքորոշումը նույնն է, այսինքն օր առաջ այս մարդիկ պետք է ազատ արձակվեն եւ մենք վստահ ենք, որ նրանց ազատ արձակումը կգա միայն ամրապնդելու հաստատված խաղաղությունը։ Մենք շարունակում ենք մեր երկխոսությունը Ադրբեջանի հետ այս թեմայով, անշուշտ սա մեր օրակարգի ամենաառաջնային հարցերից մեկն է, մենք շարունակում ենք այս մասին խոսել նաև միջազգային գործընկերների հետ, այո, ինչպես նկատեցիք, Կարմիր խաչի գործունեության ավարտը Ադրբեջանում էլ ավելի է բարդացրել իրավիճակը այս առումով, այսինքն համաձայնվում ենք, որ խնդիրը կա եւ շարունակում ենք մեր ջանքերը այդ ուղղությամբ։ Նորություն չկա, այս այն հարցն է, որ երբ որ նորություն է լինում, անմիջապես ամբողջ հասարակությունը իմանում է, նորությունը միակ է այստեղ կարա լինի նոր խմբի ուրեմն ազատ արձակում։